Բարձրց հարգելի հետևորդներ։ Շاؤنակում ենք Իրավագիտակից Քահակացի իրավատեր կարատվական հերինական հաղորդաշարը եւ հաշվի առնելով ստացված առաջարկությունները այսօր խոսել եմ բիզնես սկսելու կազմակերպ আইրավական ձևերի մասին։ Բիզնես терմինի հայերեն համարժեքը ձեռնակատիրությունն է, որի բնորոշումը տրված է Հայաստանի Հանրապետության քահակացիական օրենսգրքով, ըստ որի ձեռնակատիրական է համարվում անձի ինքնուրույն Իր ռիսկով իրականացվող գործնիքությունը, որի հիմնական նպատակը գույք օգտագործելուց, ապրանքներ վաճառելուց, աշխատանքներ կատարելուց կամ ծառայություններ մատուցելուց շահույթ ստանալն է։ Ըստ իրավաբանական անձնական ռեգիստրի գործակալության գրանցումների, անհատ ձեռնարկատերերն ու ՍՊ-ները ամենաշատ տարածում գտած կազմակերպ իրավական ձևերն են, և այսօր խոսելու եմ այդ երկու ձևերի մասին։ Բիզնես գործնային ծառայությունն ախաձեռնող անձի միշտ հետաքրքրում է թե ինչ կարգավիճակով է ավելի շահեկան դրա իրականացումը։ Հաշվառվելով որպես անհատ ձեռնարկատեր, թե գրանցել համանախակ պատասխանատվությամբ ընկերություն, ՍՊ անհատ ձեռնարկատիրոջ մասին Հայաստանի Հանրապետության օրենքի առաջին հոդվածի համաձայն, անհատ ձեռնարկատերն այն ֆիզիկական անձն է, որուն իրավունք ունի առանց իրավաբանական անձ կազմավորելու ինքնուրույն իր անունից եւ իր ռիսկով իրականացնել գործնություն։ Որի հիմնական նպատակը գույք օգտագործելուց, ապրանքներ վաճառելուց, աշխատանքներ կատարելուց կամ ծառայություններ մատուցելուց շահույթ ստանալն է։ Իս համապարփակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված է, որ ս համապարփակ պատասխանատվությամբ ընկերություն է համարվում մեկ կամ մի քանի անձանց հիմնադրած ընկերությունը, որի կառավարական կապիտալը բաժանված է ընկերության կառավարությամբ սահմանված չափերով բաժնե մասերի։ Այստեղից հետևում է որ ԱՁ-ի եւ ՍՊ-ի հիմնական տարբերությունը կაფաց է պատասխանատվության ճերմակի հետ։ Եթե ԱՁ-ի параգայան ֆիզիկական անձը ԱՁ-ի պարտավորություների համար պատասխանատու է իրեն սեփականության իրավունքով opatkanogh գույքով, ապա ՍՊ-ի դեպքում վերջինս հանդես է գալիս իր անունից, ունի սեփականության իրավունքով իրեն ամրակցված գույք և պատասխանատու է կրում միայն այդ գույքով։ Հետևաբար ՍՊ-ի հիմնադիրները որը վերանձնական պատասխանատվություն չեն գրում ՍՊ-ի պարտավորությունների համար։ Հաջախ ԱՁ-ի այս առանձնահատկությունը դիտարկում է որպես բացասական կող, քանի որ մեզ պարտավորությունների դեպքում ըտանգի տակ է դրվում ազնական գույքը։ Անհատ ձեռնարկատեր հաշվառվելու համար անհրաժեշտ է ազնագրով կամ նույնականացման քարտով մտնել պետրեգիստրի գործակալության մոտակա գրասենյակ՝ լրացնել դիմում, վճարել պետական տուրք, որից հետո տրամադրում է վկայական։ Դրանից հետո անարաժեշտ է նաև հաշվառվել պետական եկամուտների կոմիտեում։ Իդեպ, նման ծառայություններ մատուցում են նաև Երևանի Վազգես Սարգսյանի 3 հասցեում գործող հանրային ծառայությունների միասնական գրասենյակն ու հայտփոստի բաժանմունքերը։ Բերոհիշալ գրասենյակում կարող եք գրանցել համանախակ պատասխանատվությամբ ընկերություն, ինչի համար անարաժեշտ է մտնել անձնագրով կամ նույնականացման քարտով, տեղում լրացնել դիմումն ու անարաժեշտ փաստաթղթերը եւ ստանալ վկայական։ Ցանկության դեպքում կարող եք մշակել կառնադրության ձեր տարբերակը եւ ներգրացնել օրենքով սահմանված կարգով գրանցման։ Կարևոր է իմանալ, որ ՍՊ կարող է հիմնադրել մեկ եւ ավելի մասնակիցներով։ ՍՊ կարող է հիմնադրել նաեւ լիազորված անձ միջոցով եւ այս պարագայում տնորենի կողմից դրամադրում է հասարակгравор ձեւի լիազորագիր, կառնադրության երկու եւ որոշման մեկ օրինակ։ Եթե ամեն ինչ համապատասխանի օրենքով սահմանված պահանջներին, ապա ՍՊ-ն պետական գранտով կստանա մեկ օրվա ընթացքում։ Պետական գранտում ստանալու պահից ընկերությունը ձեռք է բերում լիազորություններ եւ ստանձնում պարտականություններ։ Իդեպ, եթե ՍՊ-ները ցավորաբար պարտադիր կերպով ունենում են գնիք, ապա ազի պարագայում դա պարտադիր չէ։ Ցանկության դեպքում կարող է պատվիրել եւ դրա համար որեւէ արգելք չկա։ Սավորաբար ՍՊ-ներն աշխատում են ավելացված արժեքի հարկով, որի դրույքաչափը սահմանում է 20% ապրանքների ու ծառայությունների հարկող շերժանարության նկատմամբ իսկ ԱՁ-ներն էլ սովորաբար գործ ներություն են ծավալում շերժանարության հարկով, որի դուրս քաչապը տատանվում է 3.5%-ից մինչև 20%։ Օրինակ, եթե առևտրական ու արտադրական գործ ներությունից հարկը կազմում է 3.5%, վարձակալությունից 10%-ը, ապա նոթարական գործ ներությունից 20%։ -tոքոս. Իսկ այլ գործ ներության տեսակներից դուրս քաչապը կազմում է 5% անհատ ձեռնակատերերի եւ նոտարների համար շրջանառության հարկը փոխարինում է ավելացված աճակի հարկին։ ԱՁ-ը հիմնադրել է շատ հարմար գործիք է եւ փաստաթղթաշրջանառության ծավալի եւ հաշվապական հաշվառման ու հարկման տեսանկյունից։ Այսպիսի տեսակետ կարող է ստանալ նաեւ հաշվապահներից։ ԱՁ-ն ճկուն ու օպերատիվ է նաեւ կառավարման առումով, քանի որ որոշումները կայացում են ինքնուրույն ի տարբերություն այն ՍՊ-ների, որոնք ունեն 1-ից ավելի հիմնադիրներ, կան դեպքեր, երբ մարդիկ հենց ՍՊ-ն գրանցում, որเปզի հանդես գան որպես ընկերության տնորեն։ Սա ֆորմալ մասն է։ Որոշ դեպքերում նաև ներկայացչական։ Եվ բիզնեսը չզարգանալու դեպքում կարող եք գրել չհիմնավորված ծախսեր։ Հարգելի հետևորդներ, այս տեսանելիությամանդրադարձա բիզնես կսելու կազմակերպ իրավական ձևերին։ Իսկ թե դրանից ո՞րն ընտրել, որոշեք ինքներդ հաշվառնելով ԱԶ-ի եւ ՍՊ-ի տարբերություններն ու առանձնահատկությունները իմ խորհուրդը հետեւյալն է եթե ձեր գործնություն կանխատեսվող շրջանառությունը չի գերազանցելու 58 ու 35 միլիոն դրամը ապա միանշանա կարող է հաշվառվել որպես ԱԶ իսկ եթե ծավալները լինելու են ավելի մեծ կնքելու է պայմանագիր տեղական եւ միջազգային ընկերությունների հետ առաջանալու է ավելացված արժեքի հարկ ապա անպայմանորեն խորհուրդ է տրվում գրանցել որպես ՍՊ Ես կթе մի քանի անձնական պայտակ ունեն իրականացնել համատեղ ձեռնակատիրական գործներություն, այդ դեպքում անարժեշտ է գրանցել իրաբանական անձ՝ ՍՊ կամ բաժնետիրական ընկերություն, փակ կամ բաց կապված հյունադիրների խանագից։ Հաջորդիվ կանդրադառնանք յուսիմնա քննություններին, որոնք ստացել ենք մեր էլեկտրոնային փոստին։ Ձեզ հուզող հարցերը կարող եք գրել մեկնաբանությունների դաշտում։ Իդեպ Իրավաբանական խորհրդատվություն ստանալու, ինչպես նաեւ ձեր ընկերության իրավաբանական սպասարկումը պրոֆեսիոնալ եւ օպերատիվ իրականացնելու համար կարող եք դիմել Aveus Pastabanakan Grasenyaki փորձառու մասնագետներին նշված հեռախոսահամարով։ Բաժանորդագրվեք Aveus Pastabanakan Grasenyaki Edge-ին, որเปզի باح չտոնես ձեզ անհրաժեշտ տեղեկատվությունը եւ լինեք իրավագիտակից։ Շնորհակալություն դիտելու, արձագանքելու եւ տարածելու համար։